Ապրիլի 28-ին Հրազդանի քաղաքապետարանում տեղի ունեցավ ավականու արտահերթ նիստ, որի օրակարգում ընդգրկված էին Հրազդանի համայնքապետարանի աշխատակազմի կառուցվածքի աշխատակիցների թվականակի, հաստիկացուցակի եւ պաշտոնային դրույքաչափերի մասին։ Հրազդան քաղաքի ավականու 2015 թվականի դեկտեմբերի 24-ի համար 105 որոշման մեջ լրացում կատարելու եւ ավականու 2015 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ 123 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին։ Ավականու անդամները եւ բաժնի պետերը շնորհավորեցին վերընտրված քաղաքապետին եւ քննարկվեց քաղաքապետարանի աշխատակազմի օպտիմալացման հարցը։ Այժմ ավելի կոնկրետ, որը պայմանավորված չի ոչ մի բանի հետ, մենք ուրեմն մեծ բաժիններ փոփոխություններ ենք մտցրել ստրուկտուրային։ Սպորտը միացրել ենք ԿՄ-ի մեկ բաժին, կադաստրը, հողային կադաստրը, գյուղատնտեսության բաժինը, տարածքային ճարտարապետական բաժինը եւ իրավաբանական եւ լրատվության բաժինները լուծարվել են։ Ավելի քան 63 կոդեր ուժը կործված է տարածվել եւ այս ամբողջ փաթեթը գործակալության է հանձել եւ տարածքային կառավարման նախարարության համապատասխան վարչությունում եւ տարածքային կառավարման նախարարության իրավաբանական վարչությունում եւ մեր մարպետանի համապատասխան վարկներում եւ նաեւ մենք զրուցել ենք մեր փաստաբանի հետ եւ այդ բոլորը բռնել են փորձակնության նորմալ ճանապարհ, պահպանվել է օրենքի տառը, պահպանվել է օրինականությունը։ Հետաքրքիրն այն է, որ ավականու անդամներից որևէ մեկը որևէ առարկությունով հանդես չեկավ։ Միթե նրանց չէր հետաքրքրում օպտիմալացման հարցը. ինչու հիմա, իսկ ինչու դա չէր արվում միջև ընտրությունները։ Միթե հարց չի առաջանում, թե օպտիմալացումից հետո քանի աշխատողներ կազատվեն աշխատանքից եւ ինչ փոփոխություններ կլինեն հաստիկացուցակներում։ Հարցեր, որ պետք է բարձրացներ ավականին, սակայն բոլորիս հասկանալի պատճառով Հրազդան քաղաքի ավականին միայն կոճակ սեղմողի դերում է հանդես գալիս եւ ոչ մեկը չի հանդգնում դեմ գնալ քաղաքապետի որոշումներին։ Իդեպ նշենք, որ բոլոր ավականունիստերն այսպես են անցնում՝ նայում են քաղաքապետի դեմքին եւ ձեռք բարձրացնում, քանի որ ավականու անդամներից որևէ մեկի մոտ հարց չառաջացավ, վերոնշված հարցերը կուղարկենք քաղաքապետարան եւ կսպասենք քաղաքապետարանի պատասխանին։ Հայաստանի վարչապետն առաջարկում է եւս 1 տարով հետաձգել սոցիալական պարտադիր վճարը, որն առավել հայտնի է որպես պարտադիր կուտակային կենսաթոշակային վճար։ Կառավարության նիստին այսօր Հովիկ Աբրահամյանն ասաց, այս հարցում խորհրդակցել է Հանրապետության նախագահի հետ։ Խորհրդակցելով Հանրապետության նախագահի հետ եւ կարևորել կենսաթոշակային բարեփոխումների սահուն եւ անխափան ընթացքը, առաջարկվում հետաձգել սոցիալական վճար կատարելու պարտադիր պայմանի համար նախատեսված առավելագույն ժամկետի երկարաձգումը 1 տարով, տեղափոխելով այն 2018 թվականի հուլիսի 1-ին։ Վարչապետը հանձնարարեց ֆինանսների և աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարներին կազմել նախագիծ և ներկայացնել կառավարության հաջորդ նիստին։ Նա մասնավոր ընկերությունների աշխատողների համար պարտադիր վճարի հետաձգումը կապեց նոր հարկային օրենսգրքի հետ, որն ուժի մեջ կմտնի միայն 2018-ին։ Մենք ազգային ժողով ենք ուղարկել հարկային օրենսգիրքը, որը ենթադրում է խոշորացավալ փոփոխություններ ոչ միայն մոտեցումներում, այլև իրականացման մեխանիզմներում։ Այս խնդիրների մասին մենք նախատեսում ենք հարկային օրենսգրքի ուժի մեջ մտնելը 2018 թվականին, եւ ինձ զեկուցել են, որ ծրագրային ապահովման փոփոխությունները պատրաստ կլինեն միայն 2018 թվականի շեմին։ Երկու տարի առաջ Բողոքի հուշկու ալիքի պատճառ դարձած պարտադիր կենսաթոշակային համակարգը 2014-ին ի վերջո ուժի մեջ մտավ փոփոխված, ըստ որի աշխատավարձի 5% կուտակումն այժմ պարտադիր է միայն պետական համակարգի աշխատակիցների և աշխատաշուկան նոր մտնողների համար, իսկ 2017-ի հուլիսից պարտադիր բաղադրիչը պետք է տարածվեր նաև մասնավոր հատվածի վրա, ինչը փաստորեն վարչապետի առաջարկով 1 տարով կհետաձգվի։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Վախթանգ Միրումյանին լրագրողներն այսօր հարցրին, արդյոք կրկին բողոքի ցույցերից խուսափելու համար է կառավարությունը հետաձգում կենսաթոշակային վճարը։ Ես արդեն հիմնավորումը ներկայացրեցի, հիմնավորումը շատ հստակ է, քանի որ հարկային օրենսգրքով վերանայումներ են կատարվելու եւ դրույքաչափերի եւ առասարակ հարկային բեղի առումով, ապա ճիշտ է, որ այդ փոփոխությունները համահունչ լինեն, այսինքն քանի որ օրենսգիրքը արդեն 2018 թվականի հունվարի 1-ից է կիրառվելու, դրա համաձայնականը, որ կուտակային վճարը ավելի շուտ ուժի մեջ չմտնի, ինչու, որովհետեւ
գումարը կուտակային վճարի հաշվարկում է նույն բազային նկատմամբ, ինչի նկատմամբ հաշվարկում է եկամտային հանգամանքը։ Պարտադիր կենսաթոշակային համակարգին ընդդիմացող դեմեմ շարժման մասնակիցներին պարտադիր բաղադրիչի եւս 1 տարով հետաձգումը չի գոհացնում։ Մնդում են շարունակելու են պահանջել հիմնովին փոփոխել օրենքը, հիշեցնելով, որ կենսաթոշակային ֆոնդերը կառավարող ընկերությունները անցյալ տարի միլիոնավոր դրամների վնասներ են կրել։ Խորապես համոզված ենք, որ կենսաթոշակային այս բարեփոխումները այն տեսքով, ինչով որ կիրառվում են Հայաստանում, կենսունակ չեն եւ նրանք չեն կարող բերել այն օգուտները, ինչ որ ենթադրվում էր, որ կբերեն։ Առհասարակ այդ օրենքին լինել անկախ դրանից երբ է մտնելու ուժի մեջ, չի գոհացնի։ Մանեթ Անդիլյանը ինչի համոզում իշխանությունների բացատրությունը, թե պարտադիր բաղադրիչը հետաձգվում է հարկային օրենսգրքի 2018-ին ուժի մեջ մտնելու պատճառով։ Վստահ է, իշխանությունները չցանկացան ընտրական 2017-ին սոցիալական վճարը պարտադրել մասնավոր հատվածին, խուսափելով հնարավոր հուշկու բողոքի ալիքից։ Որ 17 թվականը հաշվի առնելով, որ նախընտրական տարի է եւ սա շատ լուրջ թեմա է եւ մասնավոր հատվածը, այն ընդդիմացող հատվածը, որը պետք է մտներ 17 թվականից, բնականաբար ընդդիմադիր եւ ազատ ու անկաշկանդ ձայն ունի եւ հետեւաբար սա նաեւ շահեկան չէր լինելու իշխող կուսակցության համար։ Մենք նոր ստորագրահավաք էին կազմակերպել դիմելու համար այս համակարգը առհասարակ հանելու եւ նրա կենսունակ չլինելը ապացուցող նամակով դիմում էինք վարչապետին եւ ստորագրահավաք էին այս անգամ եւս կազմակերպում։ Եվ պարզ է, որ աստիճանաբար այն նույն թափը կարող էր հավաքել եւ ակնկալում է, որ կհավաքեր, ինչ որ նախորդ շարժումներ։ Նախորդ գիշեր շփման գծի ողջ երկայնքով Ադրբեջանը տանկերի, տարբեր դրամաչափի ականանետերի, թնդանոթների, ռեակտիվ հրթիռահրետանային համակարգերի ու գրադ կայանքների կիրառմամբ շարունակել է ինտենսիվ հրետակոծության ենթարկել պաշտպանության բանակի մարտական դիրքերը, արձակելով ավելի քան 240 արկ, տեղեկացնում է Ղարաբաղի պաշտպանության բանակը։ Խաղաղ բնակչության ու զինվորական ուժերի շրջանում զոհերի եւ վիրավորների մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Ըստ Ղարաբաղյան կողմի, գիշերը առավել ինտենսիվ հրետակոծություններ են արձանագրվել շփման գծի արևելյան, հյուսիսային եւ հյուսիսարևելյան ուղություններով։ Արդեն երրորդ գիշերն է, ինչ արկակոծման է ենթարկվում Մարտակերտ քաղաքը։ Մարտակերտի շրջանի վարչակազմի ղեկավարի խոսքով, այս գիշեր նախորդների համեմատ ավելի քիչ են կրակել, բայց կրկին բնակելի տներ են վնասվել։ Ինչոր արդեն գերակայքի մեջ երկուսը բնակարան։ Մասնակի վնաս է հասցվել, ապակինի աճարծվել, դուր պատուհան է պիսի բան։ Իսկ դենց ասենք կենթաղային սպասարկման, հասարակական սպասարկման բաների չի գտել։ Այս անգամ նաև ներքին հորաթաղ գյուղի էլեկտրոլարերը կտրեց, այդ գյուղի մատուշները ևս հրթիռակոծվեց։ Պաշտպանության բանակը նաև տարածել է նախորդ գիշեր մատաղիս բնակավայրի հրթիռակոծումը ներկայացնող տեսանյութ։ Սա քշեսել է իրատալիս։ Ինքը չոլում է նկասած։ Լասես գռած։ Տաշանգլա բամ դամ դամ մին բեթը լա մտավես լուսերն ցավ։ Բրծավ։ Մատաղիսի դեպրոցի տնորենը, ով ժամանակավորապես փոխարինում է ապրիլյան բախումների սկզբում վիրավորված գյուղապետին, Ազատությանը ասաց, որ չնայած ադրբեջանցիները թիրախավորել էին գյուղի տները, այդուհանդերձ խոշոր վնասներ չկան։ Գրադից են կրակել 30-ից ավել արկ գյուղի ուղությամբ։ Հիմնականում սարերին ա կպել գյուղի հարակից տարածքից բլուրներին, տներից 5 մետր հեռավորության եւ այնպես կարկելի։ Ապակիներ աճարծվել, էլեկտրական լարերա կտրել, մեկ էլ նախկին ավերված շինությունները դրապատին ակպել։ Ղարաբաղյան կողմի փոխանցմամբ հակառակորդի նախահարձակ գործողությունները չեզոքացնելու նպատակով պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները դիմել են կանխարգելիչ եւ օպերատիվ իրադրության զարգացմանը համահունչ գործողությունների։ Առավոտվա դրությամբ իրավիճակը համեմատաբար հանգիստ է։ Ղարաբաղը 3 մեղադրել էր Ադրբեջանին սեփական բնակչությանը որպես կենթանի վահան օգտագործելու մեջ։ Այսօր պաշտպանության բանակը հրապարակել է լուսանկարներ ու տեսանյութ, որտեղ ըստ Ղարաբաղյան կողմի նշված են ադրբեջանական բնակավայրերից մի քանի տասնյակ մետր հեռու գտնվող ռազմական օբյեկտներ։ Մեջբերելով Ժնևի կոնվենցիան, պաշտպանության բանակը նշում է, որ այդ օբյեկտները հանդիսանում են լեգիտիմ թիրախներ, քանի որ ադրբեջանական կողմը չի խուսափել բնակեցված շրջաններում կամ դրանց մերձակա վայրերում ռազմական օբյեկտներ տեղակայելուց։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը եւս հաղորդում է նախորդ գիշեր հրադադարի ռեժիմի խախտման մասին, ըստ տարածված հաղորդագրության, պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում գրանցվել է հրադադարի խախտման 23 միջադեպ։
Ադրբեջանական կողմը տարբեր դրամաչափի հրաձգային եւ դիպուկահար զինատեսակներից հիմնականում անկանոն բնույթի կրակահերթեր է արձակել հայ դիրքապահների ուղությամբ։ Նախարարությունը տեղեկացնում է նաև, որ 3 Ռուսաստանից Հայաստանը տեղափոխվել տանկային բիաթլոն 2014 միջազգային մրցույթի ընթացքում հայ տանկիստների նվաճած մրցանակը 2015-ի արտադրության T-90S տանկը։ Քառորյա պատերազմը եւ մինչ այժմ շարունակվող ռազմական գործողությունները Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում հակառակորդի կողմից խաղաղ բնակավայրերի գնդակոծումը պետք է որ պաշտոնական Երևանին եւ բոլոր գերատեսչություններին սթափվելու եւ գործով զբաղվելու առիթ հանդիսանային։ Այս օրերին պարզ դարձավ, որ Հայաստանը ունի դաշնակից եւ բարեկամ պետություններ, իսկ այն, որ որոշ պետություններում մենք ունենք անգործության մատնված դեսպաններ, լրջորեն սթափվելու եւ վերանայումներ անելու առիթ պետք է լինի։ Նման իրադրություններում, պարզապես լինելով դասական օրինակներից, ու դեսպանությունը, գիտեք ինչ կա, կարծես ավրալ է կոչվում, դա զինվորական լեզվով, դա նշանակում է, որ ռազմական ուրեմն վիճակի մեջ է գտնվում նույն ուրեմն դեսպանությունը, գիշեր և ցերեկ նրանք աշխատելու են, և պետք է աշխատեն, բայց որպեսզի նրանք աշխատեն, նրանք պետք է կարողանան աշխատել, եթե դեսպանություններ կա, որտեղ դեսպանը չգիտի այդ երկրի լեզուն, նա չի կարող ոչինչ անել, եթե այնտեղ կադրերը իրենց տեղում չեն, եթե ակտիվ աշխատանք չի կատարվում։ Դիվանագիտական աշխատանքը նման է այսբերգի, որի մեծ մասը գտնվում է ջրի տակ եւ միայն փոքր հատվածն է, որ տեսանել է։ Իհարկե, շատ անգամներ մենք տեսնում ենք, որ դիվանագիտական աշխատանքը դեռևս հեռու է այն ցանկալի մակարդակից, որը որ գոնե փորձագիտական շրջանակում մենք պատկերացնում ենք, ինչպիսին պիտի լինի, այսինքն պրոակտիվ, նախաձեռնողական։ Կարծում եմ, որ այս 4-օրյա պատերազմը եւ այս սանձարձակությունը Ադրբեջանի կողմից կսթափեցնի շատ կառույցներին։ Մենք արդեն տեսնում ենք, որ պաշտպանության նախարարության մակարդակում որոշակի փոփոխություններ կան, նույն տիպի պաշտպանության նախարարությունը նաև արտաքին գործերի նախարարությունը։ Ուկրաինա, արտակարգ եւ լիազոր դեսպան Անդրանիկ Մանուկյան։ Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոն ապրիլի 6-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հեռախոսազրույցում վերահաստատել է պաշտոնական Կիևի դիրքորոշումը։ Միջազգայինորեն ճանաչված սահմաններում Ադրբեջանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը սատարելու վերաբերյալ Անդրանիկ Մանուկյանի կողմից G1 հանդիպում, միջոցառում, անհանգստություն կամ անգամ հայտարարություն չի եղել։ Եթե Մայդանի հայտնի իրադարձությունների ժամանակ նրա վարքագիծն ու անգործությունը ծածկվեց ու քողարկվեց Սերգեյ Նիգոյանի մահով, այս դեպքում Մանուկյանին պաշտոնանկությունից բացի այլ բան չի մնում։ Վրաստան, արտակարգ եւ լիազոր դեսպան Յուրի Վարդանյան։ Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարներին կոչ է արել առավելագույն ջանքեր գործադրել Ղարաբաղյան հակամարտության շուրջ լարված իրավիճակի խաղաղ լուծման համար։ Ավելի վաղ Վրաստանի պաշտպանության նախարար Թինաթին Խիդաշելին Լեռնային Ղարաբաղում իրավիճակի սրման հարցը քննարկել է թեմեր եւ թե Ադրբեջանի պաշտպանության նախարարների հետ։ Հայտարարել է, որ երկու պետություններն էլ խնդրանքով չեն դիմել Վրաստանին կապված Ղարաբաղում իրավիճակի սրացման հետ։ Կարող ենք ոչ թե խնդրանքով, այլ հանդիպումների, մտահոգությունների, ղեկավարության հետ աշխատանքի միջոցով այնտեղ տեղում բարձրաձայնել խնդիրը, ներկայացնել, որ պետությունն է եղել նախաարցակ պատերազմին, որ պետությունը իր վրա պետք է գրի տարածաշրջանային անկայունության պատասխանատվությունը, բայց թե ինչով էր զբաղված լեգենդար ծանրորդ, այժմ դեսպանի պաշտոն զբաղեցնող Վարդանյանն այդ օրերին հանրությանն անհայտ է։ Մեր ամբողջ կենտրոնացումը գնում է ցեղասպանության 100-ամյակի կամ 101 կամ եւ այլ ամյակներ նշելու վրա, եւ ամբողջ այդ մենք այդ ռեսուրսը ծախսում ենք պատմական իրողությունը քաղաքականացնելու վրա, որը շատ կարևոր է, հասկանալի է, բայց մենք ունենք այսօր այլ իրողություններ, հատկապես որ անվտանգության մասով մենք ունենք իրողություններ։ Անցնենք Հայաստանի այսպես կոչված դաշնակիցներին՝ Ռուսաստան, Բելարուս, Ղազախստան։ Ռուսաստանի մասին խոսելն անգամ ավելնորդ է։ Արտակարգ եւ լիազոր դեսպան Օլեգ Եսայան, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության դիմաց բողոքի ակցիա իրականացրած հայազգի Վախթանգ Սարգսյանն այդ օրերին ավելի շատ բան արեց, քան մի ողջ դեսպանատուն կամ Ռուսաստանի հայերի միությունը միասին վերցրած։ Բելարուս արտակարգ եւ լիազոր դեսպան Արմեն Խաչատրյան, թե ինչ էր արել Արմեն Խաչատրյանն այն օրերի ընթացքում, որպես
ինչպեսի Բելարուսը չտարածել, հետևյալ բովանդակության պաշտոնական հաղորդագրությունը կրկին հանրության համար անհայտ է։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկիր, հետևողականորեն հանդես են գալիս հակամարտության խաղաղ կարգավորման օգտին, միջազգային իրավունքի համընդհանուր ճանաչում ստացած սկզբունքներին և չափանիշներին համապատասխան և առաջին հերթին սուվերենության պահպանման և ապահովման, տարածքային ամբողջականության և պետությունների սահմանների, անխախտության սկզբունքների և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի և ԵԱՀԿ-ի որոշումների հիման վրա։ Բելարուսի նախագահի հայտարարությունը։ Մենք ունենք Բելարուսում դեսպանատուն, դեսպան, արդեն 20-25 տարի, կամ Ղազախստանի պահվածքը։ Մենք գոնե պիտի դիվանագիտական ինչ-որ քայլ անենք, ասենք գոնե մեր դեսպաններին հետ կանչենք, կոնսուլտացիա, չասեմ, որ մենք դեսպանատները փակենք, մենք չասեմ, որ շատ կոշտ վերաբերում, բայց ուղղակի դիվանագիտական քայլ, մենք հետ ենք կանչում դեսպաններին կոնսուլտացիա։ Այսինքն դա մենք դիվանագիտություն ցույց ենք տալիս երկրին, որ մենք ձեր դիրքորոշումից դժգոհենք, բայց միշտ անգամ դա էլեմենտար բանը մենք չարեցինք, իսկապես չարեցինք դա։ Այսինքն մենք պիտի, եթե մեկը չեն հարգում մեզ կամ չեն փորձում, մենք պիտի ստիպենք նրանք մեզ հարգել, մենք ուրիշ ձև չունենք, մենք շատ ձևքերին պետք է վերցնենք նաև Իսրայելի մոդելը, շատ դեպքերում, շատ երկրներ Իսրայելը նաև ստիպում է, որ այդ հաշվից նաև իրենց հարգել։ Մենք գոնե այս 4-օրյա պատերազմը, ընդհանրապես այս իրավիճակը, մեզ պիտի բերի, որ մենք իսկապես հասկանանք, որ մենք երկիրը պիտի կարողանանք սարքել կազմակերպված հզոր երկիր։ Ղազախստան արտակարգ և լիազոր դեսպան Արա Սահակյան։ Նաև հենց այս մարդու կատարած քրտնաջան աշխատանքի շնորհիվ էր, որ Ղազախստանի վարչապետը հրաժարվեց գալ Երևան և մասնակցել ԵԱՏՄ վարչապետերի նիստին։ Միակ նվաճումն այս ոլորտում ապրիլի 6-ին Սերժ Սարգսյանի և Նուրսուլթան Նազարբայևի ոչինչ չասող հեռախոսազրույցն էր։ Ամեն դեպքում խնդիր ունենք, այստեղ ակնհայտ է, չեմ ուզում ուղղակի բնորոշել, թե գնահատական տալ շատ վատի կամ շատ լավի կամ ավելի վատի միջև, փորձում ուղղակի հասկանալ, որովհետև գիտեմ, որ դիվանագետները աշխատանք իրականում անշնորհակալ աշխատանք է, բայց նորից եմ ուզում շեշտել, որ դիվանագետներից շատ բան կախված է, ամեն ինչ չի, որ կախված է դիվանագետներից, կա քաղաքական կոնյունկտուրա, կա քաղաքական տարբեր շահեր, որոնք բախվում են, և Հայաստանը, ինչպես և ցանկացած երկիր, փորձում է շահերը պաշտպանել, որքանով է դա ստացում, դա այլ հարց է, բայց ես կարծում եմ, որ մենք անելու շատ բան ունենք, և արտգոսնախարարությունը պետք է նաև որոշակի հետևություններ անի այս ամենիցից, և տեղերում, այո, մենք ունենք դեսպանություններում խնդիրներ, նախ և առաջ ամենակարևոր բանը աշխատակազմի քանակի խնդիրը, որը շատ կարևոր բան է, որը անտեսվել է տարիներ շարունակ, հնարավոր չէ մեկ կամ երկու դիվանագետով լուրջ դիվանագիտություն իրականացնել։ Մինչև այս իրավիճակը սկսել է, մենք գտնվել ենք ստե մարտական հերթապահությունում 14 օր, դրանց հետո իջել ենք, արդեն մեզ հերթափոխել են, իջել ենք դեպի Զորամաս, հենց այդ գիշեր իրանք սկսել են այդ իրանց հարցեկումները, նույն օրը լուսաբացին, նորից հետ ենք վերադարձել մեր զինակից ընկերների կողքին աջակցելու, օգնելու նրանց։ Խնդիրը հետևյալն է եղել, որ իրանք իբր թե իրականացնում էին զորավարժություն, որը մենք նկատել ենք մեր հերթափոխի ընթացքում, այդ ամեն ինչը տիրապետել ենք իրավիճակին, ու այդ ժամանակ թե հիմա այդ իրանց զորավարժությունը վերածվեց իրանցից կոպիտ ասած նենգաբար հարցակման, թե ինչ-որ իրանց այդ մետալիտետի մեջ է մտած այդ կռիսական արարքը, որ իրանք թույլ տվեցին բոլորից նկատմամբ։ Ուժերը գերակշիռ են եղել, անհամեմատելի չափով գերակշիռ են եղել, քանակ չեմ ուզում նշեմ, բայց տասնապատիկ անգամ ավել։ Նրանց մի ամբողջ գումարտակ, մի 4 գումարտակ երևի եկել են ընդամենը մի 70 հոգանոց վաշտի դեմ։ Մի դիկում 8 հոգի էին լինում, այդ 8 հոգու դեմ մի հատ վաշտ է եկել, գումարտակ է եկել, դա համար էլ իրանք այդ մեր դիկը վերցրել են։ Իրանք ինչ հարված է տան, մենք կրկնակին իրենց տալու ենք, և ինչքան էլ որ էլի տարածքը մեր վերցրել են, բայց մենք չենք կարող մեր տեղը հանգիստ նստենք, որովհետև այդ մեր տարածքը մեր համար մեծ կորուստ էր, մեզ համար շատ դաժան էր, և իրենք իրենց այդ դաժանաբար մեր ընկերներին սպանելով իրենք հասել են ինչ-որ մի փոքր տարածքի, բայց դե մեր համար այդ մեծ տարածքա, մեր այդ թափած արյունը շատ դաժան են մարսելու, իրենք այդ հեշտ չեն մարսելու, մենք դրա կրկնակին ենք իրենց պատճառելու այդ ցավը, և հանգիստ չենք թողելու իրենց։ Ճիշտ է, կորցրել ենք ընկերներ, բայց մենք հակառակորդին ևս մեկ անգամ ապացուցեցինք, որ նրանք այդպիսի ուժ
չունեն, որպեսզի մեր քաջերի դեմ նրանք հաղթանակ կրեն։ Մեր հայերը միշտ հնուցել եղել են ավելի հզոր, ձիգ տղամարդավարի, իսկ նրանք վախկոտ են ընդամենը։ Տանկեր են շարքից հանել նրանց հրետանիներ, ինչպես նաև նրանք մարդկային կորուստներ են շատ ունեցել մեր հրետանու շնորհիվ, մեր քաջ զինվորների։ 5 տանկ դից մնացել են, շարքից դուրս են գանե։ Եթե շարունակվի, ավելի վատ իրանց համար։ Մենք միշտ պատրաստ ենք նույն գործողությունները կատարելու հակառակորդին ոչնչացնելու համար։ Բացի տանկերից մենք ոչնչացրել ենք հետևակի մարտական մեքենաներ։ Իրենց զենքը շատ է, բայց թե իրանք մեր կիսուկեսը չեն կարող առնեն, որովհետև մենք հզոր ենք։ Մեր բանակը հզոր է։ Սաղս էլ մեկ մարդի մաս սաղս է պատրաստ ենք, որ միջև վերջը հեթալու ենք, թե արյան գնով, թե ոնց ուզում ալի միջև վերջը հեթալու ենք, դա հաստատ։ Եվ ամենակարևորը կուզեմ, որ սաղ ընտանիքները, սաղ մեր բարեկամների ցանկանում եմ համբերություն, որտեվ ես համոզված եմ, սաղս էլ մարդու նման հասնելու ենք տուն։ Ու սաղ եք մեր, սպասում են հիմա սաղն էլ հիմա հեռուստացույցի դեմը նստած նայում են, թե ինչ ա կատարվում ստեղ, բայց թող սաղն էլ արխային լինեն, միջև վերջը հեթալու ենք, իսկ են ովքեր ես ովել են, միջև կյանքիս վերջ նախ տշելու միած։ Ամենակարևորը, եթե ընկերս ընկնի, ես ավելի եմ առաջ գնալու, ոչ թե հետ, բայց տենում ենք հակառակորդը, որ ընկերը ընկնում է, ինքը հետ է փախնում, էսա։ Ես, որ սաղս միասնական ենք, ես իտի հերիքա։ Վարսկանների արկայություն կոնկրետ եղել են, որ ունեցել են իրանք նմանատիպ մարդիկ, թե իրանց համազգեստից էլ է տարբերվել, թե իրանց խոսքից էլ, թե իրանց թույլ տված արարքներով ինչ-որ բան, որ նայում ես, դա զինվորի կռիվ չի, զինվորի աշխատանք չի, իրանց կատարած գործը։ Հիմնականում նրանց տարիքով են։ Կարող եմ ասեմ, իրանց 80-90% վարձկաններ են եղել տարբեր տեղերից, դա համար էլ տենց ա եղել, իրանք այնքան շատ տող են եկել, որ մերոնք այնքան են խփել, իրանք էլի մահացել են ու նորից առաջ են եկել։ Իրանց նպատակին չհասնելը այն եղավ, որ իրանք չկարողացան իրանց խնդիրը լիարժեք կատարին, հասնեին ու շատ կարճ ժամանակահատվածում իրանք օգնություն խնդրեցին ողջ աշխարհից, որ խնդրում ենք ձեզի, թող հայերը էլ մեզի կոպիտ ասած չնեղեն, զինադադարի որոշումը իրանք կայացրի։ Եթե իրանք այդ մեզի չլրացնեին կոպիտ ասած, ուրեմն կորցնելու էին այն ամենը ավելի շատ, ինչքան որ հիմա իրանք կորցրած ունեն։ Պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանի խոսքով Իսկանդեր համակարգերի ձեռքբերմամբ Հայաստանն էապես կմեծացնի Ադրբեջանի ողջ տարածքը խոցելու իր կարողությունը, շրջանցելով Բաքվի պաշտպանական միջոցները։ Նշելով, որ ինքը ժամանակին մասնակցություն է ունեցել Հայաստանի համար ռուսաստանյան սկատ տիպի հրթիռների ձեռքբերման գործում, Հարությունյանը ազատության այդ զրույցում լիովին հիմնավորված համարեց Իսկանդերի ձեռքբերման մասին ժամանակ առ ժամանակ շրջանառվող տեղեկությունը։ Մենք ունենք այդ կարգի հրթիռային համակարգ Հայաստանի տարածքում։ Իսկանդեր համակարգ։ Ոչ, Իսկանդեր չէ, դա կոչվում է օպերատիվ մարտավարական միջոցներ հրթիռային։ Մենք այդ համակարգից ունենք, բայց նա ավելի արտադրությունը 70 թվականների արտադրությունն է։ Իսկանդեր համակարգը ամերի ժամանակակից է, նա ավելի ճշգրիտ է խփում և կարողանում է շրջանցել հակահրթիռային համակարգը։ Այդ առումով նոր բան մենք ձեռք չենք բերում։ Մենք ունենք այդ համակարգը, բայց սա ավելի ժամանակակից է։ Սա ինչ է փոխում։ Սա փոխում է այն, որ սա տալիս է հնարավորություններ ոչինչացնել թիրախներ ողջ տարածքում Ադրբեջանի։
Թեև պաշտոնական որևէ հաստատում առ այսօր չի եղել, սակայն օրերս լրատվամիջոցները կրկին անդրադարձան Հայաստանի կողմից Իսկանդեր համակարգի ձեռքբերմանը։ Մասնավորապես հայկական ժամանակը գրեց, որ Մոսկվայի այս ամռանը տրամադրած 200 միլիոն դոլար վարկի միջոցով Երևանը ձեռք է բերել Իսկանդեր և Սմերջ տեսակի համակարգեր, դրանք արդեն ճանապարհին են ու Հայաստան են հասնելու Իրանի միջոցով։ Վաղարշակ Հարությունյանի խոսքով հակաօդային պաշտպանության միացյալ հայ-ռուսական տարածաշրջանային համակարգը, որի մասին համաձայնագիրը առաջիկայում պետք է ստորագրվի, թույլ կտա Հայաստանին տեսնել Ադրբեջանի ողջ տարածքը, ինչը անչափ կարևոր է հնարավոր ռազմական գործողությունների դեպքում։ Ռադիոլոկացիոն ինֆորմացիան մենք ստանում ենք բոլոր միջոցներից, նաև ներդրված ռուսական միջոցները, որոնք աշխատում են, ասենք, Կասպիի ծովում, Կրասնադարից, որը ունի ռադիոլոկացիան կային, այդ ամբողջ ինֆորմացիային մենք տիրապետում ենք եւ մենք տեսնում ենք բոլոր օդային թիրախները, որոնք կան այս տարածաշրջանում։ Ինքը հետ սկսում է թռնել որևէ մի օդանավակայից, մենք արդեն տեսնում ենք։ Անցյալ տարում ֆիքսել ենք 2500 թիրախ ադրբեջանական, Իգնատիռ, Ուղաթիռ եւ այլ։ Մենք ամբողջ դաշտը տեսնում ենք եւ ունենք միջոցներ ոչնչացնել դա։ Անդրադառնալով նախորդ 2 տարիներին հայ-ադրբեջանական սահմանին, Ղարաբաղյան շփման գծում լարվածության կտրուկ աճին, Հարությունյանը նշեց, ռազմական այդ բախումները ցույց տվեցին, որ Ադրբեջանի զինված ուժերը իրենց մարտունակությամբ ներուժով զիջում են հայկականին։ Որտեւ իրանք հետապնդում են հետևյալ նպատակ։ Քանի որ իրանք պատրաստ չեն զիջումների գնալ բանակցային գործընթացում, եւ լայնածավալ պատերազմը սկսել եւ հաղթանակի հասնել, նույն ձեւ գիտակցում են, որ չեն կարող հասնել, իրանց մնում է հետևել մարտավարությունը, պատերազմի վերասկսման սպառնալիքի տակ ստիպել հայկական կողմերին գնալ զիջումների ի նպաստ Ադրբեջանի։ Նպատակը դա է, եւ վերջի այդ ժամանակ հատվածը, որ ակտիվացել է, ես կապում եմ դա, որ դա ճնշում է նաև միջազգային հանրության, Մինսկի խմբի համանախագահ պետություններին, որպեսզի նրանք բերեն մի հատ տարբերակ, որը բխում է իրանց շահերից։ Ինչու եք կարծում, որ Ադրբեջանը չի ցանկանում պատերազմ վերսկսել։ Դե, որտեղ գնահատելով ռազմաքաղաքական բալանսը, տիրապետելով իրավիճակի ադրբեջանական բանակում, տիրապետելով, ասենք, թե տարածաշրջանում պետությունների մոտեցմանը, ես հստակ համոզված եմ, որ Ադրբեջանը չի կարող գնալ լայնածավալ պատերազմի եւ հասնել հաջողությունների։ Ադրբեջանում կարծում են, որ իրենց բանակը չի կարող հաջողության հասնել Հայաստանի հետ պատերազմական գործողությունների ժամանակ։ Այո, ես համոզված եմ։ Գաղտնազերծված փաստաթղթերի հիման վրա օֆշորային սկանդալում հայտնված նախկին գլխավոր հարկադիր կատարող Միհրյան Պողոսյանի հետ կապված նյութերը դատախազությունն այսօր ուղարկել է հատուկ քնչական ծառայություն։ Դրանք 10-օրյա ժամկետում ուսումնասիրելուց հետո իրավապահ մարմինը կորոշի հարուցել քրեական գործ, թե ոչ։ Այսօր լրագրողների հետ ճեպազրույցում արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանը զերծ մնաց գնահատականներից, նշելով, որ իրավապահ մարմիններն ուսումնասիրություն են սկսել։ Հարցին ինչպես է ընդունել հրաժարական ներկայացրած իր ենթակայի պատճառաբանությունը, թե չի ուզում իր անունը տեսնել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ընտանիքի անդամների հետ նույն հարթության վրա, նախարարը պատասխանեց. Հրաժարական տալով յուրաքանչյուր մարդ ինքը համարում է, որ այս կամ այն պատճառը իր համար համոզիչ է, հա, եւ դնում է այդ պատճառաբանությունները իր հրաժարականի հիմքում, ինչը կատարել է պարոն Պողոսյանը, թե պետական իրավասում արմինները դրան ինչպեսի վերաբերմունք ցուցաբերեն եւ արդյոք միայն հրաժարականում նշված պատճառաբանությունները կհամարվեն որպես հրաժարականի իրական պատճառ, դա ցույց կտա ժամանակը եւ քննությունը։ Մեկ ամիս առաջ հետ էլեկտրոնային պարբերականը պանամական գաղտնազերծված փաստաթղթերի մեջ հայտնաբերել էր ԴՀԿ ծառայության ղեկավարին առնչվող տվյալներ, ըստ որոնց Միհրյան Պողոսյանը Պանամայում 3 օֆշորային ընկերություն ունի, դրանց միջոցով բիզնես է վարում, պաշտոնն օգտագործում սեփական բիզնեսի զարգացման համար, թաքցնում եկամուտներն ու խուսափում հարկերից։ Այս տեղեկությունների հրապարակումից հետո Պետեկամուտների կոմիտեի փոխնախագահ Վաղթանգ Միրումյանը հայտարարել էր, թե կուսումնասիրեն դրանք։ Մինչ այժմ, սակայն, ՊԵԿ-ը դեռևս այս գործին առնչվող ուսումնասիրության արդյունքներ չի հրապարակել։ Իհարկե, ցանկացած պարագայում եւ ցանկացած դեպքում, երբ որ պետական եկամուտների կոմիտեն
իրականացնի նման ստուգումներ եւ կտեսնի, որ կան փոխապակցվածություն օշորային գոտիներում գնացված կազմակերպությունների հետ եւ դրա արդյունքում կան պետությանը չվճարված հարթեր, բնականաբար պետական եկամուտների կոմիտեն կարձագանքի։ Արկայն հարթերը վճարել չվճարելու ռիսկի հետ ոչ, դա իրականացվում է օրենսդրությամբ համաված ընթացակարգով ստուգումների արդյունքում։ Դա 1-2-5-10 օրվա գործընթաց չէ։ Ազատության հարցին, թե արդյոք հրապարակված բացահայտումներն արտահերտ ուսումնասիրության պատճառ չեն դարձել, Միրումյանը պատասխանեց. Եթե հարուցվում է քրեական գործի հիմա վրա կարող է նշանակվել հարկային ստուգում։ Մնացած բոլոր հիմքերում զուտ թերթում եղած հրապարակումները օշորային բացահայտումների համար հարկային ստուգումներ իրականացնելու օրենսդրական հիմք չեն տալիս։ Հայաստանը կրակի հետ է խաղում։ Խորվաթիա կատարած այցի ժամանակ հայտարարել է Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը լրագրողների հետ զրույցում, անդրադառնալով նախագահ Սերժ Սարգսյանի այն հայտարարությանը, թե Հայաստանը պատրաստ է պատերազմի, Էրդողանը մասնավորապես ասել է. Ընթացող բախումների ֆոնին Ադրբեջանն ու Իլհամ Ալիևը ավելի են ուժեղանում։ Ռուսաստանն էլ չի կարողանում Հայաստանին լիովին աջակցել։ Համենայն դեպս բացահայտ չի աջակցում, քանի որ Ադրբեջանի հետ շահավետ հարաբերություններ ունի։ Բնակչության, բանակի թվի եւ մյուս հնարավորությունների տեսանկյունից Ադրբեջանի կարողությունը անհամեմատ ավելի մեծ է Հայաստանի կարողությունից։ Ադրբեջանը նման չէ տարածաշրջանի երկրներին, ոչ Վրաստանին, ոչ էլ Ուկրաինային։ Ռուսաստանը նույնիսկ Ուկրաինայում չկարողացավ ցանկալի արդյունքի հասնել, միայն Ղրիմում կարողացավ, քանի որ թաթար բնակչության թիվը քիչ էր։ Ռուսաստանը սխալ է գործում։ Թուրքական Սթար լրատվականի հաղորդմամբ Էրդողանը ընդգծել է, որ Թուրքիան հայերի նկատմամբ բարյացակամություն է ցուցաբերում։ Թուրքիայում շուրջ 100 000 հայ կա, որոնցից 50 000-ը Թուրքիայի քաղաքացի չէ։ Կացության իրավունք չունեցողներին էլ ըմբռնումով ենք մոտենում։ Հետ վերադարձրեցինք մեր հայ քաղաքացիների համայնքային գույքը, ապրիլի 24-ին էլ ուղերձ հրապարակեցի, ասել է Թուրքիայի նախագահը։ Նախորդին էլ Թուրքիայի Եվրամիության հարցերով նախկին նախարար Էգեմեն Բաղեշը Բաքվում կայացած ՄԱԿ-ի քաղաքակրթությունների Դաշինքի ֆորումի ժամանակ հայտարարել էր, որ Հայաստանը Ադրբեջանի կարիքն ունի եւ առանց նրա հետ բարեկամության հաստատման երկար կյանք չի կարող ունենալ։ Բոլորը գիտեն, որ Հայաստանի ժողովուրդը պատերազմ չի ուզում։ Պատերազմ ուզում են հայազգայնականներն ու նրանց աջակցող արտաքին ուժերը։ Այդ պատճառով էլ Հայաստանի ժողովուրդը պետք է ջան կործադրի Ադրբեջանի հետ փոխզիջման գնալու ուղությամբ, հայտարարել է Բաղաշան, գծելով, որ անհրաժեշտ է վերականգնել երբեմնի բարեկամական հարաբերությունները։